Բարև ձեզ, ես Լիլիթն եմ, իմ բլոգը Գերմանիայի մասին է։ Տեսա մի քանի կոմենտներ, որտեղ մարդիկ խնդրում են մի քիչ պատմել Գերմանիայի առողջապահության համակարգի մասին, ապահովագրության առհասարակ համակարգի և բուժման մասին։ Անձամբ բարեբախտաբար չեմ ունեցել այդպես բուժման փորձ, այնուամենայնիվ տեղեկացված եմ ապահովագրության համակարգից և որոշակի մանրամասներ ձեզ կարող եմ հաղորդել։ Եվ այսպես, նախ ես առանձնացնեմ մարդկանց երկու խումբ, այն մարդիկ, ովքեր որ աշխատում են, և այն մարդիկ, ովքեր որ չեն աշխատում և գտնվում են սոցիալական ապահովության վրա։ Ասեմ, որ երկու դեպքում կապ չունի, դու միգրանտ ես, թե Գերմանիայի քաղաքացի, գրեթե ամեն ինչ նույն է։ Ծնված օրվանից մարդը ապահովագրված է Գերմանիայում, ինչը հնարավորություն է քեզ տալիս հիվանդության դեպքում անվճար դիմել բժշկի, ստանալ բուժում, անցկացնել որոշակի վիրահատություններ և պարզապես առողջանալ։ Դրանց համար դու պետք չէ ինչ-որ գումարներ վճարես։ Կա այստեղ նրբություններ, հիվանդություններ, որոնք որ բժշկի ցուցումով են, այսինքն հասկանում ենք ինչ հիվանդությունների մասին կարող է նաև խոսքը գնալ, բայց եւ օրինակ քթի միջնապատ կամ կրծքերի հետ կապված խնդիրներ, դրանք բնականաբար կատարվում են անվճար։ Այն հիվանդությունները, այն վիրահատական միջամտությունները, որոնք օրինակ քո ցանկությամբ են, չգիտեմ, պլաստիկ վիրահատություններ կամ ինչ որ կոռեկցիոն վիրահատություններ, այդ դեպքում բնականաբար վճարում ես դու, իսկ այստեղ ցանկացած վիրահատություն շատ թանկ է։ Այսինքն ոչ թե անվճար են քեզ անում վիրահատությունները առհասարակ, այլ այդ հիվանդության գումարը փոխհատուցում է քո բժշկական ապահովագրությունը։ Եթե դու աշխատում ես, այդ դեպքում քո ապահովագրության գումարը վճարում է քո աշխատատուն, օրինակ իմ դեպքում, եթե դու գործազուրկ ես, այդ դեպքում քո ապահովագրությունը փակում է, այսպես ասեմ, սոցիալական ծառայություն, այսինքն այդ նպաստից բացի տվյալ պետական հաստատությունը նաև փակում է քո ապահովագրության ծախսերը։ Ինչ հետաքրքիր բան կա այստեղ։ Հետաքրքիրն է նա, որ ամեն ինչ ուղեգրով է։ Տարբեր պրոցեդուրաներ, որոնք դու պետք է անցկացնես, անպայման պետք է լինեն բժշկի ցուցումով։ Այսինքն դու չես կարող այսպես մի օր արթնանալ և հասկանալ, որ քեզ անհրաժեշտ է օրինակ բժշկական գիմնաստիկա կամ ֆիզիոթերապիա։ Անպայման բժիշկը պետք է քեզ ուղեգրի և դու գնաս և այդ պրոցեդուրաները անցնես։ Այստեղ տարբերություն կա աշխատողի և չաշխատողի միջև։ Եթե դու գործազուրկ ես, ապա դու առհասարակ ոչ մի պրոցեդուրայի համար գումար չես վճարում, իսկ աշխատող մարդկանց դեպքում կան չէ շատ սիմվոլիկ գումար, օրինակ ես ունեցել եմ փորձ բժշկական գիմնաստիկայի, 6 պրոցեդուրայի համար ինչ-որ սիմվոլիկ 25 եվրո ես վճարում, իսկ բուն այդ գործընթացը, այդ պրոցեդուրան ինքը շատ թանկ է և քո ապահովագրությունը մեծ գումարներ է վճարում դրա համար։ Չաշխատող մարդկանց դեպքում բնականաբար այդ գումարը փոխհատուցում է քո այդ պետական հաստատությունը սոցիալական ապահովագրության այդ շրջանակներում։ Բնականաբար լինում են թերություններ, բնականաբար կան և մարգինալ բժիշկներ, կան և ամենտեղ կա, այսինքն իդեալական ոչ մի բան չկա, բայց ինչի է առողջապահական համակարգը այդքան դրական ու այդքան լավ, որովհետև այստեղ գրեթե բացակայում է այդ կոռուպցիոն ֆակտորը։ Եթե բժիշկ կամ առողջապահության համակարգի որևէ ոլորտում ուղակում աշխատող մարդը հակված լինի կոռուպցիայի, այդ դեպքում շատ բարդ կլինի այդ գործընթացը կազմակերպել։ Ինչ վերաբերում է մեր հայրենակիցներին, ովքեր որ այստեղ եկել են բուժման նպատակով, ինչպես գիտենք, ոչ բոլորն են կարողանում իրենց միջոցներով այստեղ բուժվել, թե դու միլիոնատեր չես և շատ մեծ կարողություններ չունես։ Մեր հայրենակիցները այստեղ գալիս են հիմնականում որպես սոցիալական փախստականի կարգավիճակով և ունեն քաղցկեղ, ունեն տարբեր տեսակի հիվանդություններ, որոնք Հայաստանում ոչ միայն անհնարին է նորմալ բուժում ստանալ, այլ նաև շատ թանկ է։ Մեր հայրենակիցները գալիս են որպես սոցիալական փախստական, այստեղ խնդրում են իրենց բուժումը ապահովել և հիմք են ընդունում, որ կամ Հայաստանում չկան այդ դեղամիջոցները և չկա այդ բժշկական այնպիսի համակարգ, որի շնորհիվ իրենք կարողանան բուժվել,
ամեն ինչ շատ թանկ է, բնականաբար Հայաստանի առողջապահական համակարգը ու Գերմանիայի չես կարող համեմատել։ Եվ քանի որ Գերմանիան որդեգրել է մարդկանց օգնելու ու մարդասիրական նկատառումներ, հումանիտար, այսինքն օգնություն ցուցաբերելու քաղաքականությունը, և մեր հայրենակիցներին հիմնականում այդպես օգնումը, շատ մարդկանց գիտեմ, ովքեր և քաղցկեղից են բուժել, և բնականաբար այդտեղ անվասայլակից հանել են արդեն ոտքի վրա, դիալիզ, տարիներով մարդիկ այստեղ դիալիզ են անցնում, գումարած դրան են նաև սոցիալական որոշակի նպաստից են օգտվում։ Այնուամենայնիվ կարծում եմ այդ առումով պետք է միայն շնորհակալ լինել, բնականաբար կարող են և շատ այլ դեպքեր լինել, որ մարդիկ պարզապես այնպիսի իրավիճակում հայտնվեն, որ չկարողանան բուժվեն և այստեղ իրենց վերջին հանգրվանը գտնեն։ Բնականաբար կան տարբեր դեպքեր, այն մարդկանց, ովքեր որ այստեղ բուժում արդյունք չի տվել, բայց այնուամենայնիվ ինձ միշտ վհատեցնում են այն քաղաքացիները, այն իմ հայրենակիցները, ովքեր եկել են այստեղ, տարիներով ապրում են, ստանում են սոցիալական նպաստ, ստանում են բուժում, բայց և դժգոհ են, այսինքն այն մարդիկ, ովքեր որ Հայաստանում անգամ վճարելով գումար վախենում են գնան բժշկին ինչ-որ բան ասել, որովհետև բժիշկը, չգիտեմ, կարող է միատ ինձ գորա, ինքը թռնի եսին որտեղ, այստեղ ինձ իրավունք են վերապահում ինչ-որ եզրահանգումներ անել, գնալ բժիշկների հետ կռվել, այսինքն ինձ հետաքրքիր է, որ մարդիկ կան Հայաստանում, կյանքում չեն բողոքում, չեն բողոքել ոչ առողջապահական համակարգից, անգամ բժիշկը, չգիտեմ, իրենցից լրացուցիչ գումար է պահանջել, իրենք դրա դեմ չեն բողոքել, և հանկարծ կարող են Գերմանիայում այսպես մանր թերությունների վրա ուշադրություն դարձնել և ասել, օ, սա սարսափելի է։ Այնուամենայնիվ ես ողջում եմ բոլոր հայրենակիցներին, ովքեր այստեղ բուժում են ստանում, ես մաղթում եմ իրենց առողջություն, ինչ կապ չունի, թե ինչ հանգամանքներով եկել էստեղ, դուք եք վճարում, թե պետությունն է վճարում, այնուամենայնիվ կարծում եմ, որ որոշում եք դուք ընդունել եք, դա ձեզ համար ճիշտ է, և դուք եք պատասխանատու ձեր որոշման համար։ Բնականաբար շատ դժվար է ստանալ բուժում երկրում, որը որ աշխարհայացքով քեզ շատ օտար է, գումարած դրան էլ գիտենք, որ բուժումը ուղեկցվում է ստրեսներով, խնդիրներով, մի հատ էլ վրա դիր լեզու չգիտես, այնուամենայնիվ ես մաղթում եմ այդ մարդկանց ավելի շատ համբերություն, դիմացեք և փորձեք միշտ լավի մասին մտածել և այդ պոզիտիվ էներգիայով առաջ շարժվել։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ դիտման համար, մի քիչ երկար ստացվեց, կսպասեմ ձեր արձագանքների, եթե ինչ-որ մի բան մոռացել եմ կամ ինչ-որ լրացուցիչ հարցեր ունեք, անպայման գրեք, ես դրանք կամբարեմ և ձեզ էլ հետո երկրորդ որպես երկրորդ մաս կներկայացնեմ։ Մաղթում եմ բոլորիդ լավ տրամադրություն, մինչև նոր վիդեո։ Stay tuned, շնորհակալ եմ։